Ռուսաստանի արտգործնախարարի պաշտոնակատար Արա Այվազյանի հետ համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում Ռուսաստանի արտգործնախարարը նշել է, իրենք չեն նվազեցնում ջանքերն ուղղված պատերազմից հետո բոլոր պահվող անձանց հայրենիք վերադարձին։ Պատերազմի ընթացքում միջազգային կառույցների լռությունը նաև բերեց մարդու իրավունքների խախտումների այդ ծավալի, ազգային ժողովում ասել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը, ով նոր արտահերձ զեկույց է պատրաստել, որը կուղարկվի միջազգային կառույցներին։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հերքել է Սերժ Սարգսյանի հայտարարությունը, թե նա պատրաստվում էր ձեռք բերել ԱԹՍ-ների մեծ խմբականակ, իսկ իշխանությունն այդ գնումը չեղարկել է։ Համաշխարհային բանկը 3,718,000 դոլար կտրամադրի Հայաստանի կառավարության Արցախում իրականացվող 4 միջոցառումների համար։ Կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի և ՎԶԵՊ-ի միջև համաձայնագրի ստորագրման առաջարկությանը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը նախատեսվող արտահերթ խորհրդարանական ընտրություններին կմասնակցի որպես առանձին կուսակցություն առանց դաշինքի։ Ազգային ժողովում հայտնել է Միքայել Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կգլխավորի վերածնվող Հայաստան կուսակցության և հայ հեղափոխական դաշնակցության նախընտրական դաշինքը, այս մասին ասված է վերածնվող Հայաստան կուսակցության Facebook-յան էջում։ Լատվիան պաշտոնապես ճանաչել և դատապարտել է հայոց ցեղասպանությունը, այս մասին Facebook-ի էջում հայտնել է Լատվիայում, Լիտվայում և Էստոնիայում Հայաստանի դեսպան Տիգրան Մկրտչյանը։ Շիրակի մարզը զբոսաշրջության ոլորտում ունի դեռևս չբացահայտված ռեսուրսներ։ Տուրիզմի հնարավորությունները Շիրակի մարզում 2021 թվականի մարտահրավերները թեմայով քննարկում է կայացել Գյումրու երկխոսության մեդիակենտրոնում։ Այն անձինք, ովքեր կունենան կորոնավիրուսի դեմ 2 դեղաչափ պատվաստման հավաստագիր, կանաչ անձնագիր, այսուհետ Հայաստան մուտք գործելու համար լրացուցիչ թեստի հանձնման կարիք չեն ունենա։ Որոշումն ընդունվել է կառավարության նիստում։ Հայաստանում կորոնավիրուսի երրորդ տալիքը կայունացման միտումները ցույց տալիս հայտարարել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, նշենք, որ Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվն անցած մեկ օրում աճել է 425-ով, գրանցվել մահվան ևս 14 դեպք։